Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության падգամավոր Սարգիս Խանդանյանը 2021 թվականի ապրիլին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2020 թվականի իր գույքի եւ եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ գույք падգամավորը հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով 1 բնակարան եւ 1 անհատական բնակելի տուն Գեղարքունիքի մարզի Գավառ համայնքում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 7.780.440 դրամ աշխատավարձ ազգային ժողովից, 1.327.695 դրամ տրված փոխառությունների դիմաց ստացված տոկոս և 8.210.012 դրամ ստացված փոխառություններ Արջին բանկից։ Խանդանյանը 17.104.172 դրամի չափով փոխառություն է հանձնել քաղաքաշինության կոմիտեին։ Տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 2.5 միլիոն դրամ։ Պատգամավորի հայրը Հայկ Խանդանյանը որպես անշարժ գույք հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով 1 բնակարան եւ 1 անհատական բնակելի տուն Գեղարքունիքի մարզի Գավառ համայնքում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 730.800 դրամ կենսաթոշակ։ Պատգամավորի հետ համատեղ բնակվող Սուսաննա Բադալյանը ևս որպես անշարժ գույք հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով 1 բնակարան եւ 1 անհատական բնակելի տուն Գավառում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 556.200 դրամ կենսաթոշակ։